Եզրագծից այն կողմ հայտնված մարդիկ եւ մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ դուք միացել եք երկրի գլխավոր թոքշոուին եւ դիտում եք կիսաբաց լուսամուտները։ Մայր Գոհար Մանուչարյանի եւ որդի Նվեր Բալասանյանի միջև վեճերն ու միմյանց հասցեին ուղված վիրավորանքները անսպառ են։ Մայրը որդուն համարում է համասեռամոր մարմնավաճառ, իսկ որդին էլ իր հերթին նրան պատժում է անհասկանալի պատճառներով։ Իրականում հերքում թե հաստատում են այս ամենը հարևանները։ Ինչ են լսում հանրակացարանի 4 պատերը։ Այս եւ այլ հարցերի պատասխանները երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում Գոհարի Նվերը կիսաբաց լուսամուտներից ներս։ Փրկության կանչով մեր առաջին հյուրը խնդրում է օգնություն, դիմավորում են Գոհար Մանուչարյանին։ Բարի երեկո, Տիկին Գոհար, եւ այսպես փրկեք ինձ, ազատեք ինձ եւ աչքեր լի արցունքներով։ Այսպեսին մենք հանդիպեցինք ձեզ կիսաբաց լուսամուտների խմբագրությունում ընդունելության օրերից մեկին։ Ինչ է պատահել, դուք պնդում եք, որ ձեր տղան մարմնավաճառ հոմոսեքսուալ է ու ձեր կյանքը դժոխք է դարձել։ Այո, ես 1 տարեկանից առանց ամուսին պահում եմ որդուս, տվել եմ լավ դաստիարակություն, գերազանց գնահատականներով ավարտել է դպրոցը, բացարձակ գերազանց գնահատականներով ունի համալսարանի լավագույն ուսանող, Հայաստանի լավագույն ուսանող։ 2010 թվականի օգոստոսի 6-ին նա տանից գնաց գրադարան եւ շատ ուշ եկավ տուն, տանից գողացել էր ամբողջ գումարը, եկավ տուն ամբողջ արյունի մեջ կորած դեմքը, շալվարի հետույքը լվացած, եկավ տուն, շալվարի վրայից այդ ամառվա շոքին հակավ սպորտային հագուստը եւ նստեց բազմոցին, դողում էր երեխան, տղաս։ Ասում եմ, ինչ է եղել, ոչ մի բան չէր ասում, աչքերը փակեց եւ քնեց, քնի մեջ անընդհատ վեր էր թռնում բազմոցի վրա, ասում էր՝ «Մի սպանեք, մի սպանեք»։ Ասում եմ, ինչ է եղել, Նվեր ջան, ասա։ Զայն չի հանում, ոչինչ, եւ այդպես առավոտվա ժամը 6-ին նա կոշիկները վերցրեց եւ տանից փախավ։ Դիմեցի ոստիկանություն։ Փախավ տևական ժամանակով։ Փախավ ամբողջ օրը չեկավ, գիշերվա ժամը 3-ին եկավ տուն, մի շրջան կատարեց տան մեջ, զանգեցին ինչ որ տղաներ, գումար էին ուզում իրենից։ Եվ նա թողեց նորից գնաց։ Ես վազելով հետևեցի իրեն, տեսա մեքենայի կանգնած, չկարողացա համարները վերցնեմ, մեջը մի քանի տղաներ էին, գնաց, չեկավ։ Ու այս տարօրինակ պատմությունների շարանը նրա անդրադարձի փախնել է։ Դուք պարբերաբար դիմում էիք ոստիկանություն եւ օրերից մի օր ձեզ դրսում, ինչպես դուք եք պնդում, հանդիպում է ձեզ բարի կամեցող տղամարդ։ Այո, տղա էր, մոտ մի 25-27 տարեկան տղա էր, դեմքը լրիվ կտրված էր, ասես ծյոծյա ջան, արի քեզ գախնի բան եմ ասում, իոքուտ քեզ, ասի տղա ջան, ինչ պետք է ասես դու ինձ, գումար ես ուզում, ինչ ես ուզում, ես կարող եմ տալ, ասես չէ, տղայիդ համար այնպիսի բան պետք է ասեմ, որ դու իմանաս ով է իր ղեկավարը, ով է իրեն տանում։ Ասես ծյոծյա ջան, դեմքիս տեսնում ես ինչ են արել դանակով, նրանք են արել, Նվերի պես ինձ էլ գողացեց, արևանգետ արել էին։ Ես ասեց, մի կերպ կարողացա նրան ճիրաններից փախչեմ, ես հայր ունեի, ասեց։ Լավ, գողանում ինչ են անում, այսինքն ինչ են ստիպում տղաներին անել։ Գողանում, տանում են, բռնության են ենթարկում սեռական, ինչ որ կամերաներով հանում են այդ ամենը եւ շանտաժի ենթարկելով կարողանում են իրանք գումարներ աշխատել։ Եվ այդ տղային ես լսելով հաջորդ օրը վերցրել եմ։ Դուք պնդում եք, որ ձեր տղայի մասնակցությամբ սեռական ակտ է բռնի ուժով տեղել տեղի ունեցել այլ տղամարդու հետ, որը ֆիքսվել է տեսախցիկով, ինչն էլ օգտագործվում է այսօր ձեր տղայի դեմ եւ ստիպում են որպեսի կրկին նման տեսակ գործողություններ կատարի պատվիրատուների համար։ Այո, պատվիրատուն, այո, այո։ Եվ այդպես ես հաջորդ օրը վերցրել եմ
տաքսի մեքենա մուկ ապակիներով գնացել ենք ժամը 4-ին այնտեղ ենք եղել եւ ինչ ենք տեսել տղաս որ տուն չեր գալիս ընդհանրապես սկսեց տուն չգալը տեսնում եք մի հաղթանդամ մարդ բավականին հաղթանդամ փորով սև ակնոցներով սպասում է մուտքի մոտ տղաս որ դուրս եկավ ձեռքը այսպես եկավ ու բռնեց տղայիս պինդ բանով տղայիս եսի ինչ է ասում տղաս գլխով այսպես է անում տղաս կարմրած քրտինքը գնում է վրայից մոտ 10 րոպե ինքը խոսացել է տղայիս հետ այդպես մեկ ասեցի դուրս գամ տաքսուց վարորդ ասեց տիկին Գոհար ջան դուրս մի արի տեսնենք վերջը ինչ է լինելու խոսած եսի ինչ կարգադրություններ տվեց ինչ թուղթ թղթեր տվեց մեջը չեմ մանում ինչ էր գրված եւ այդ մարդը գնաց վարորդը ասեց տիկին Գոհար քեզ հետևենք թե տղայի ասի ավելի լավա իմանանք տղաս ուր ա գնում գիշերները հետևեցինք տղաս գնաց, հասավ պրոսպեկտի շուկա, ոչ թե ընդհանուր մուտքից, կողքից, այդպես գնում են այնտեղի զուգարանը, քաղաքային զուգարանը։ Կողքից որ մտավ տաքսու վարորդ ասեց, ես մտնեմ ասեց, որպեսի քեզ չիմանան, ես մտնեմ տեսնեմ ինչ է կատարվում։ Մտավ այդտեղ եւ ինչ տեսնեմ։ Վարորդը վազեվազ եկավ, ասեց տիկին Գոհար ջան, զուգարանում էին, դուրս եկան։ 10 րոպե ասեց, ասեց, որ դուրս էին գալիս, նույնիսկ հավաքարար, եզդի հավաքարար ավելի պոչով տղայից խփում էր։ Ինչի համար։ Ասի ինչի համար, տուալետի գումարը չվճարեց, ասեց, չէ, վճարեց գումարը, բայց խփում էր իր մեջքին, ասում է, չէ համաչում։ Ինչ է տեղի ունեցել քաղաքային զուգարանում։ Երևի վատ բան էր, հիմա ես ձեզ ասեմ։ Տղաս նորից դուրս եկավ, հետևեցինք տղայիս, անցավ փողոցի հակառակ մայթը, նստեց 259 համար ավտոբուս Աբովյան քաղաքի մենք հետևեցինք իջավ առաջի կանգառում Աբովյան քաղաքի անընդհատ ցուցակներն էր նայում ընկնում էր կողքերը բռնած այսպես այսպես արած ընկնում էր վեր էր կենում ահակին գնաց մարդիկ էին մոտիկանում իրան զանգահարում էր թանկարժեք մեքենաներով մոտիկանում էին մարդիկ, տանում էին իրան ինչ-որ տեղ էր, մտնում էին մի 10 րոպեով, ինչ-որ կլուբներ կան այնտեղ, մտնում էին, դուրս էին գալիս, ինտերնետ էլի ակումբներն էին մտնում, մարդիկ էին գալիս իրան տանում էին ներս, այդ թղթերը ձեռքը, մտավ, այդքանը վերջացավ, մտավ ինքը բան, դեղատուն, Ընդամենը մի քանի րոպեից դուք միայն մեր եթերում կիմանաք, ինչ գնեց նվերը, դեղատանը, ինչու մի օր մայրը հեռուստատեսությամբ տղային տեսավ ստրիպտիզ պարելուց, եւ ի վերջո, ով է այս պատմության մեջ Վերնախցիկում ապրողը, փոքրիկ դաթարից հետո ողջ ճշմարտությունը երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում, շոկը այն խոսքը չէ, որով կարելի է բնութագրել այս ամենը։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները։ Գոհարի Նվերը երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում դաթարն ավարտված է, մենք շարունակում ենք։ Տիկին Գոհարի, եւ այսպես տաքսու վարորդի խորհրդով դուք մտնում եք դեղատուն ճշտելու գնումների պարունակությունը։ Ասեց ինչ որ ցավազրկող, շատ վատ էր զգում, ասեց շատ վատ է։ Ամենաուժեղ ցավազրկող դեղը տվեք խմեմ։ Վերցրեց, ասում է, առանց ջուր խմեց եւ գնեց 10 հատ պահպանիչ, 10 հատ։ Եվ դուրս եկավ։ Ասես տիկին ջան, ինչի էս հարցնում, ասի տղաս է, նկարեցույց տվեցի։ Գնաց նորից, արդեն մտնում էր, ժամը 9-ն էր։ Լավ, յուրաքանչյուր տղա կարող է պահպանակ գնել։ Ինչ թվում է Շահրամանյանը կկարողանա վստահեցնել, որ դա առողջ սեռական կյանքի գրավականներից մեկն է։ Ինչն է խանգարում, որ ձեր տղան պահպանակ է գնում։ Ինձ հիմա դեռևս աբսուրդ է թվում ձեր յուրաքանչյուր խոսքը, որ դուք ասում եք, ներեգություն։ Դուք պնդում եք, որ ձեր տղան շատ վատ վերաբերմունք է ցուցաբերում ձեզ նաև տանը։ Այդ ինչ է տեղի ունենում։ Վերաբերմունքը այն է, որ նա 2011 թվականին ապրիլ ամսին վերադարձավ տուն, անառակ որդին վերադարձավ տուն, հագուստները բերեց։ Ես իրեն ասեցի, բա ասում էր, մորս հետ չեմ ուզում ապրեմ, դու տուն էիր վարձել, տղաների հետ մնում էիր, 70,000 դրամանոց տուն, ինչ որ անծանոթ տղաների հետ, ինչի ես վերադարձել, եկել եմ էլի,
Այդպես եկավ սկսեց։ Դուք ասում եք տարօրինակ շորեր կիսաբաց լուսամուտները հատուկ բնակարան էր գնացել տիկնոջ, որպեսզի նկարեինք այդ տարօրինակություն ունեցող հագուստները, ինչով են տարօրինակ։ Նայեք էկրանին, չգիտեմ, ձեզ այնց ում համար տարօրինակ դրանք թվան։ Եթե սա սպորտային հագուստ է, ինքը բոյով տղա է։ Լավ, բոյով, բոյը 1.80, 82։ Սա ին վրայի բան է, հետևը բաց։ Սա նայեք, ծեցված, սա, սա ամարն է տարել հագել, նայեք, ծեցված, սա սովորական բան չի, սա շատ թանգանոց հագուստ է, նայեք, մի օրվա հագած, տեսեք սրա վիճակը, այս սրանով իմ վիզնա կապել, ասելա շամպես, սա իմ վզի վրայավան եղել, գոտին կապում էր, էստեղից ընտեղ, ասում էր շան նման պետք է գնաս, վզիս վրա է պոկվել, սա, հագուստի վերաբերյալ որևէ տարօրինակություն չտեսանք, ինչով էր ձեր համար տարօրինակ տղամարդու տաբատը։ Եվ ուներ կարող է պատրված ուղակի լինել։ Չէ, ուրիշ ներքնաշորեր էլ կար, նա արդեն տարել էր, վերացրել էր, ես ման եկա։ Ոչ տղամարդու ներքնաշորեր։ Չէ, տղամարդու ներքնաշորեր, կիսավարտիկներ, հետևները կլոր բացված։ Հետևը մասերը, որոնք նա վերացրել էր։ Լավ, դուք ասում եք, որ ձեզ բռնանում է, ձեզ տանջում է տան, այնտեղ էլ ցույց էիք տալիս այդ գոտին, որով կապում է ձեզ եւ տնով տանում ու բերում։ Բացի սրանից ինչ է տեղի ունենում։ Եվ ամեն օր ինձ ծեցի է ենթարկում, դաժան, երբ մտնում է տուն, ժամը 10-ին, 11-ին, 3-օյան, դաժան ձևով, դաժան դրանը նախ մուտքի դրանը քացիներով տալիս է, ինձ ասում է, ուրեշ շվեցար է, ես քեզ չեմ կարգադրել, մեկ ոտքի վրա կանգնես, երբ ես գալիս եմ մեկ ոտքի վրա, ասում եմ, ախր նվեր, մոռանում ես, ես քո մայրն եմ, մայրը համարվում է սրբություն, ինչի ես իմ նկատմամբ այդպիսի դաժանություն, քաշ է տալիս ինձ, մազերիցս բռնած սենյակ, խփում է գլխիս, դաժան, այս պատճառն ի՞նչ է, կարող եք ասել, առանց որևէ պի պատճառի, ամբողջ օրը ծեցի, սեռական ամենավերջի հայհոյանքները, հանում է ներքնաշորերը, ցույց է տալիս սեռական անդամները, խնդրում եմ ձեզ ներեք, ձեր աշխատանքը, դուք ասում եք, որ ձեր որդին նույնիսկ այս ամենն ինքն է տեսագրում, տեսախցիկով եւ ցույց տալիս ընկերներին, այո, ինքը իր հետ բերել էր բջիջային հեռախոս, երբ ինձ ծեցի է ենթարկում, հեռախոսով լրիվ նկարահանում է, իմ ծեցը, ասում է, ընկերներից պետք են սրանք տերել։ Ինչ է ձեզանից ուզում որդին։ Որդիս պահանջում է բնակարանը, խփում է այսպես կրծքին, ասում է, ընկերներից տունն է պետք, ասում է, նվեր, արի բնակարանը վաճառենք, կեսը տամ քեզ, չէ, ինձ լրիվ է պետք։ Բայց բնակարանը ինչ մի բնակարան է, մի սենյակ է փոքրիկ հանրակացանում, սա ինչ արժեք պիտի ունենա, որ ձեր ձեռքերի կապտուկները ինձ ուղղակիորեն սարսափեցրել են։ Ես կարելի է ցույց տամ կապտուկները, եթե ցանկություն ունեք, որպեսզի բոլորը Մարիանան ուզում է տեսնել, տեսեք, տեսեք, էլ չեմ ասում մնացած տեղերը։ Եթե աննորմալին բժշկի տարել եք, ոչ, եթե դուք նրան աննորմալ եք կոչում, ես առաջարկում եմ լսել, նվերն այստեղ է, դիմավորեք, ով են նա, դիմավորեք։ Բարի երեկո, նվեր։ Դուք նույնիսկ ծափահարությունների չարժանացաք հարության կողմից, ի՞նչ է ձեր մայրը պնդում ձեր մասին։ Ես դեռ փորձում եմ ինձ կոռեկտի սահմաններում պահել ներողություն, եթե դա ինձ մոտ որոշակիորեն չստացվի։ Իր ամեն մի ասած ոնց ցնդաբանություն էլ լինի, ասենք ինչ որ ասած այդ ոչի բանը իրան, չգիտեմ, ոչի բանը չի համապատասխանում իրականությանը։ Ինչի է ձեր մայրը պնդում նման բաներ, որ դուք սեռական բռնության եք ենթարկվել և նմանատիպ այլանդակություններ եք ձեր մոր հասցեին ասում, անում և կիրառում։ Որ մի մայրն է սեփական որդու մասին նման բաներ ասում հեռուստատեսությամբ իլուր ամբողջ աշխարհի։ Երևի մենակ տարօրինակություններ ունեցող է, որտեղ ձեր մայրը միշտ է տարօրինակություններ ունեցել։ Եվ իշխանով հիշում եմ իրան ունեցել է, ինքը ասենք իմ հանդեպ մենակ չի ասում, իրա եղբոր հանդեպ էլ ասել, լրիվի հանդեպ էլ նույն բանն է ասում, կողա մենակ իմ հանդեպ ասում։ Հա,
Այդներ շատ կներ եք ներքնաշորիչեցնել եւ այլը եւ այլը։ Հա, ամեն ինչը ասում է, ավելի բետար բաներ է ասում։ Իրականում նման բան չի եղել, մենք բոլոր վարկածները կքննարկենք երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում րոպեներ անց։ Ձայնագրությունները, տեսագրությունը եւ կիսաբաց լուսամուտների գաղտնի նկարահանումները։ Իրականում մենք ինչ ենք պարզել։ Հետաքրքիրը դեռ արժևում է, հեռու չգնաք։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք ու պատմում սարսափելի պատմության մանրամասները։ Նվեր, ինչի է քո մայրը այս ամենը հնարում քո անձի շուրջ եւ պատմում իլուր ամբողջ հասարակությանը, կարող ես ինձ ասել, վարկածը, տարբերակդ։ Ոչ մեկ չի կարա ասի, ինքը ասենք, միակ ուզած բան ասամ ես քեզ ուզում եմ, որ բռնեն։ Ճաղերի հետևում հայտնվեց, մեկ էտեր ուզում, մեկ չգիտեմ։ Ուր ես դու գիշերները լինում, մայրդ այդ ինչ կասկածներ ունի, դու գիշերները, որ գնում ես, դուրս ես գալիս տանից, ուր ես գնում։ Գիշերները տանից դուրս եմ գալի, գիշերները տանն եմ լինում։ Իրա ասած կասկածներն էլ լրիվ հետևել են, տեսել են, տես բան չկա։ Հրաշ ջան, գիշերվա 3-ին կանչում են, փող բեր, դանակը պահում ա վզիս, ինքը ցելաֆոնով փաթաթում ա դանակի այդ բռնիչը, պահում ա, փող տուր, կսպանեն։ Հոլիվուդը քեզ ա սպասում, բայց հա։ Լավ, դերասան կներիր։ Ժամը 3-ին գնում ա, լավ է, զանգի ոստիկանությունից, որտեղից, կապտուկները, նվեր, որտեղից։ Կապտուկների ինքին ախփա զանգվա ոստիկանություն, դաժե այս տունը չեմ մնում, դա ճշտում է, ես տանը չեմ, որ ո՞նց կարա լինի։ Ներեցություն, ոստիկանություն եկելա ձեր տուն, հա։ Եկելա։ Այս ընտանիքի վերաբերյալ բազմաթիվ հաղորդակցություններ կա ոստիկանությունում։ Տարօրինակն այդ է, որ ոչ մի արձագանք հնարավոր չէ։ Եթե այս կինը, ինչպես պնդում է Որթին, հոգեկան հիվանդ է, խնդիրներ ունեցող է, ինչի է ման գալիս դրսում, ինչու է այսօր հասել այստեղ, ինչու են նրան հնարավորություն տվել պատմելու այս ամենը, ինչու նա գժանոցում չէ, ինչու հոգեբուժների անմիջական հսկողության տակ չէ, ուր ենք նայում։ Ես ուզում եմ միջև վերջ մենք հասկանանք, օրինակ մայրը դու լսմեր ինչ էր պատմում 2006 թվի մասին։ Դա ի՞նչ պատմություն է, կարող ես ասել։ Այդ ի՞նչ մարդիկ էին, ի՞նչ շուկա էր, ի՞նչ էր անում։ Ոչ մի նման պատմություն չկա, չգիտեմ, որտեղից ասենք հորինում մտած բաներ ո՞նց կարա լինի։ Լավ, եթե հորինում է, ի՞նչ է սերական բնույթի այն էլ Հայաստանում տաբուացված հասարակության մեջ հոմոսեքսուալ հարաբերությունների մասին։ Նախանետել, որտեղ ասում ես թմրամոլ եմ։ Դառնա ստուգեցի նման բան չկար։ Իր ասած յուրաքանչյուր բանը ստուգել է, նման բան չի եղել։ Շատ լավ, քո մայրը իր անձնական հետաքննությունն է արել։ Յուրաքանչյուր գործողություն, որ դուք իրար հետ ունենում եք, նա ձայնագրում կամ տեսագրում է։ Ես առաջարկում եմ մի փոքր հատված Տիկին Գոհարի անձնական հետաքննությունից, ինչպես նա է դա ասում։ Ովքեր են դրանք, հա՞, ովքեր են։ Ովքեր են ժամով քանչում են քեզ։ Հա՞, կոպեկներ են տալի ամեն օր քեզ։ Կոպեկներ ասա, լավ։ Ովքեր են։ Լավ, կոպեկներ։ Ինչո՞վ եք զբաղվում։ Ինչո՞վ եք զբաղվում, որոշիկն եք եթե։ Հա, ինչո՞վ եք զբաղվում։ Ես կին եմ։ Այո, չեմ ասել։ Ինչո՞վ եք զբաղվում։ Ինչ ես ասա։ Ավելորի չես ուզում բիզնես։ Պարզ, ինչո՞վ եք զբաղվում։ Մտա ես ամես տնից քես։ Վստրա ձեր։ Մարտանո չունել այ պորնեսոն ման։ Ես եկա։ Եթե։ Ահա։ Դե գնահ մի պատասխան տուր։ Դե գնահ մի։ Փլետո խփես, ասա։ Բա, բա, մաստրա ջան։ Բա, բա։ Փլետո խփես, ասա։ Բա, բա, ոտես։ Բա, ոտես։ Արիս։ Բա, ոտես։ Ուհ, այդ անդա գնա։ Խնդրեմ, խփում։ Ուհ, ուզում դուրս գիտ։ Խփում։ Սրադը քես խփան։ Այս ես ուզում։ Բարձրես, բարձրես։ Որոշտ պիկ։ Բարձ ունգերը տապավոր։ Իքը կնոցես։ Բարձրակ քես խփան։ Ինչ դառնակ։ Սրադը հագե գանի ճացնես։ Ես կայնի բրեշկից վրա։ Ես կայնի բրեշկից ծածանած վրա։ Շուտ արա հացնի։ Պարկածը նետակավա։ Գնաց պարկածը ծածանած։ Նվեր, ես ինչ առաջին հերթին ուշադրություն է զառնում քո անտանելի ճղճղ ձայնը։ Ինչ ես բղավում ու ղժում նման ձև։ Չէ, ես չեմ հասկանում, դու հիմա նորմալ խոսում ես, ինչ իրավիճակում պիտի լինես, որ նման ձայներ հանես։ Իրավիճակ ասեք, չգիտեմ, ի՞նչ ձայնագրություններ ա, տենց որ ասեմ։ Իստերիկայի մեջ ա, դա ակնհայտ ա, բայց ես առաջին մասը ձայնագրության ես տեսա, որ մայրը ասեց արքես։ Ես տեսա ագրեսիա մոր կողմից սկզբից։ Ոչ բան է շփրտում ինձ վրա։ Չէ, շփրտում ինքը ինչ որ մի բան վեկալա ու ջարդեց։ Տիկին գոր։ Ես դες ուզում եմ դալ հետևել հարցը։ Երբ որ ձեր որդու մոտ դուք տեսակ որ սկսել են խնդիրներ,
եւ դուք սկսեցիք դիմել մարդու իրավունքներին եւ այլն իվան, դուք ձեր որդու հետ նստել եք, խոսել եք, հարցրել եք, կոնտակտ եք ստեղծել, ի՞նչ եք հարցրել արդյոք, ի՞նչ պատա, ի՞նչ տեղի ունենում քո այդ տղա ջան եւ այլն եւ դուք այդ ի՞նչ եք դրա, դուք ոչ մի բան դրա մասին ոչ մի բան չեր ասում, չեր պատասխան, իմ հետ չեր խոսում, ասում եմ ես քո հետ չեմ ուզում ապրել, մայր որդի կապը ստեղծելու, դուք գիտեք, եթե ասենք թե իսկապես նվերի մոտ այն խնդրումնա, որի մասին դուք ասում եք, գիտեք դրա ակունքները որտեղ են, շատ դաժան մայրերի տղաներն են այդպեսին դառնում, դուք գիտեք դրա մասին, բայց ի՞նչ դաժանություն, եթե ես միջև 19 տարեկանից դրականությունից համապատասխան գրականության բանը դաժանը սա է թե դա Գիգուար, ես ես ընդհանրապես դա եմ ասում, ես չտեսա, որ դուք ոչ մի բան չասեցիք, որ ես Իրանով զբաղվել եմ, ես Իրանով հետաքրվել եմ, ես դա բաս, գուցե ես բաս թողեցի դա։ Ես ներեգություն, ինձ համար շատ անտրամաբանական է, որ ոնց հրաչը հավաստեց, նենց էլ տղան ասեց եւ Տիգինգուարն էլ ասեց, որ իհարկե ոստիկաններ են եկել բազմաթիվ անգամ։ Եթե այսպեսի ծեծ ջարդ է, եթե վրեն հետքեր կան, որոնք որ ինքն այդ մարմնական վնասվածքները հասցրել, ի՞նչ է, ոստիկանությունից ոչ մի արձագանք, ոչ մի արձանագրություն, ոչ մի բան այս տղայի հանդեպ չեն անում, ես չեմ հավատում։ Տենց բան չի կարելի, մեր ոստիկանությունները դեռ չի վաստակում։ Տիկինգո արձեր հարևանները տեղյակ են այն ամենի մասին։ Բոլորը Այո, տեղյակ են, ոստիկանության աշխատողը եկա։ Հարևանները տեսնում են, թե ինչ է, դուք խնդրում եմ, հստակ պատասխանեք հարցերիս։ Ձեր հարևանները հստակ տեսել են ձեր պնդումները։ Ծեցի ժամանակ հրաշ ջան ինքը գլխից շոր է գցում, գցում է բազմոցի վրա, որ չկարողանամ գոռալ, թռնում է սեղանի վրայից, նստում է մեջքիս, մազերս է քաշում դաժան ձևով, էլ չեմ կարողանում, ուզում եմ տանից փախնեմ, դուռը փակում է բալանիով։ Տիկինգուար, կարելի է միքան նվերի լռությունը ինձ ուղակի ապշեցնում է։ Դե ես ասենք շատ եմ իր ասած բաները լսել, դրա համար արդեն պարզ է ինչ պետք է ասի, հաջորդ բառը դա է։ Իսկ ուր է միտարի։ Երբ որ ինքը մի բան ասում ա ու դու չես հակադարձում, նշանակում ա դու ընդունում ես իր ասածը։ Իսկ եթե դու ընդունում ես իր ասածը, ասա մենք իմանանք եւ այն գլխից կարծիք կասենք քո մասին։ Եթե չկա նման բան, ուրեմն բարելի հակադարձ իրան, ասա որ քո մասին կարծիք չկասենք։ Ես Այ մի քիչ խոսենք, քանի որ դուք այդպես լարված ես, չէ՞ որ ծեցում են մի քիչ ձեր առողջության մասին։ Ինչպես է ձեր առողջության վիճակը։ Գիշերը ինչպես է քնում։ Ես գիշերը չեմ քնում, վախում եմ իրենից։ Ինքը գալիս է, եթե դուրս եք չափալախում, տալիս գլխի։ Դու ինձ ես վախենում, դու դես Պաստորին գիշերը չես մարդկանցից ես վախենում, չգիտեմ։ Ինչքան ժամանակ է, որ դու գիշերը չես քնում։ Մի ամիս, մի տարի։ Չէ, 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 ես ինքը որ բանակում էր, ես նորմալ քնում եմ։ Հիմա որ բանակից եկել եմ, վախում եմ, ասմա քես կթույն եմ, քնաբեր կտամ, վերջը ասում եմ, ամեն ինչ արել եմ, մնում եք քես բռնաբարել։ Պաստորին ունեք անկնություն։ Իրոք, իմ հաց ուտես կանգնեսես ինձ վերջում։ Ձեզ թվում ասենք, կասկածամտություն ունեք, որ ինչ որ բան կանեն, այ ինքը բանակում էր, որ ձեզ էլի նկարում են ապարատով։ Ինձ ապարատով ոչ մեկը չին, ոչ, ոչ, ինչի՞, եթե տանը բան չկա, ես ինձ ինչի՞ տեղ եք դրել, նկարեմ, ինքն էր բերում ինձ նկարում։ Դուք աշխատել եք որևէ տեղ։ Այո, ես աշխատում եմ։ Իմ աշխատում եք։ Ինչ եք աշխատում։ Այո, ես աշխատում եմ։ Ես համալսարանում եմ աշխատում։ Ինչ եք համալսարանում աշխատում։ Դու ես կասկածում։ Ինչ եք աշխատում։ Ինչով ես զբաղվում ձեր մայրը, նվեր։ Տեղյակ չեմ։ Իրանից չես կարա բար հարցնես։ Դուք իրարից տեղյակ չեք։ Չէ։ Դուք արտադրամասում եք աշխատում, մայրը չգիտի դրա մասին, մայրն աշխատում է համալսարանում։ Դե մայրը իմանա, որտեվ կգա հաջորդ օրը տեղ խայտարականի, ոնց որ իր եղբոր իր գործի տեղը փոխտնօրեն մարդ գնաց խայտարակարի ստիփաս գործից։ Ինչով խայտարակարեց։ Ինչով նին բաները ոնց որ ինձ դեր ասում են մարդուն, ասես մորը դու ես կանգնես սպանե, որի ին ֆակտից էր մահացել։ Ոչ։ Ընդամենը մի քանի րոպեից կիսաբաց լուսամուտների բացառիկ հետաքննությունը, ինչ է ասում այս ընտանիքի շրջապատը, հարևանները, տարածաշրջանը, մի խոսքով բոլորը։ Մի քանի րոպեից երկրի գլխավոր թոք շոուի տաղավարում, հեռու չգնաք։ Երկրի թիվ 1 թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ի՞նչ ես գնել։ Քուրիկիս համար մի բանկա մաքուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։
Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը։ Ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ։ Մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Գոհարի նվերը կիսաբաց լուսամուտներից ներ սարսափելի մեղադրանքներ սեփական որդուն։ Մենք շարունակում ենք թեման։ Մայր Գոհար Մանուչարյանի եւ որդի Նվեր Բալասանյանի միջև վեճերն ու միմյանց հասցեին ուղված վիրավորանքները անսպառ են։ Մայրը որդուն համարում է համասեռամոր մարմնավաճառ, իսկ որդին էլ իր հերթին նրան պատժում է անհասկանալի պատճառներով։ Իրականում հերքում թե հաստատում են այս ամենը հարևանները։ Ինչ են լսում հանրակացարանի 4 պատերը։ Այս եւ այլ հարցերի պատասխանները երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում Գոհարի Նվերը կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես ես առաջարկում եմ նայել, թե մի ամբողջ երեկո ու մի ամբողջ գիշեր կիսաբաց լուսամուտների անձնակազմը փորձում էր գտնել ապացույցներ տիկին Գոհարի ասացին, եւ մենք նրանց շենքում էինք, զրուցում էինք բոլորի հետ եւ հետեւում Նվերի քայլերին։ Մի ամբողջ գիշեր կիսաբաց լուսամուտները իրականացրել են նկարահանում։ Նայեք արդյունքը էկրանին։ Հայա, հա, կոնկրետնի բաժնի բաժնա։ Ինչ ա, նոմ։ Ապես իմաստը կողա բարեսով քաղմաստա։ Ինչ ա, ինչ ա, նոմ։ Այն է, մերով շուտա, ապես մերնել ապ շարը, կելա բրնել են, բրնել են, ապես գողական տղա կա, դա շար արի, անա սարդա տղուն բրնա բարել, ա։ Բայց ուսենք ես ես քան 10 տարի աշխատել եմ մնում, այդ չգիտեմ, ո՞նց դերույնի կա, ի՞նչ կա դողում է։ Շարը մենք ես։ Մենք կարող ենք այդ քայլը մերը դա քաղաքի մասին ծողեն ծողը։ Դա ուրա շարը։ Ես կմամ ու ինքը մուսրա տախը։ Դա բայց դա դիշտել է մի քան տարի առաջ։ Այսինքն չորը դողում։ Կամ շամամի սփահել է։ Խոփեց ինձ, ես էլ իսկ ես խոփեց։ Ահա, ես էլ չկան թող իրեն խոփեց։ Ահա, դեկը մարդ, մարդ հարցում են գրինաց իր։ Ահա։ Խոփին բան են գրինացել, ապնաս տուն, ես իմ աշտի չեմ ինչերել է։ Գնացել են տուն, թե մերը բռնել տվեց։ Մերը բռնել ապարես, որ ինձ այդ ինձ մորը թեքում, ապան թեքման եմ լսկտես է։ Ես ձեր իվան չեմ լսկտես։ Չես լսկտես։ Ես ագրեսիվ տղա, հա, բեսամ։ Բեսամ ագրեսիվ։ Մտածում եմ, որ խոսքի դիմացին հանդեպ լավ չեն, էլի։ Հա, դեպի վատը։ Հա, այնա կնում չասեմ, որ խոսքի դիճերը զանգին են խաղում։ Խոսքի դիճերը։ Հա, եթե մենք հրա գլուխին կապալ ծամը։ Մոր գլուխը։ Հա, դետում է, հա։ Կապարտ չեմ քննարկում։ Գնքն, դու լսո դստես բան։ Հա, լեզու մաց լավ չմա բան։ Հա։ Կարի տնը չկին ասում, որ զանգիք չեմ դիմանում։ Այս խոսքի հակառակը գալիս է, այն ինքն ինքն է դա մեղավորելու։ Մերը։ Հա։ Խոսքի բազարը շինում տղանը ծալից սփանում է։ Հա, տղուն սփանում են, տղան ամեն սփանում է, էլի նույնսորը հետ են դերում։ Հա։ Ու դա ամեն անգամ։ Դու տեսել ես ինչպես որ տղուն սփանում։ Հա, ասում եմ, որ տարել են։ Ոսպուկը չի խոսում դա, որ գողի խոսքի։ Հա, Բաշենքը հակը չի հելնում։ Բաշեն, ժամ մեկը տնա, ժամը 10-ին 10-ին պուկ գա։ Հա։ Դե քաֆորտ եմ յա, միտի քնի։ Կարող է տղեն կապած չունի, բայց ութային խոսքի քը եկա պատուսս ակի։ Հասկանալի պատճառներով մենք ձեր հարևաններից եւ յուրաքանչյուրի դեմքը փակել էինք եւ գաղտնի նկարահանումների արդյունքում որևէ մեկին հնարավոր չէ ճանաչել ձայնի փոփոխության եւ դեմքի փակ լինելու պատճառով։ Տիկին Գոհար, ձեր հարևանները դուք պնդում եք, որ բոլորը տեղյակ էին դրանից։ Հարցվածներից եւ ոչ մեկը չգիտի, ինչպես դուք եք պնդում, որ ձեր տղային առաջին հերթին շենքում են շահագործում որպես սեռական օբյեկտ։ Այո, շենքի տղաներից։ Շենքի տղաներից եւ որևէ մեկը չի ասում նման բան։ Չի ասի, որտեվ իրանք ինչի ասը, վախում են ասել։
Որ մեկը կասի, Հրաշ ջան, ես եմ հետևել։ Աբովյան քաղաքում ընկնելով նորից գնաց, մտավ այդ այգին ու կորավ։ Ձեր հանդեպ շատ կոնկրետ վերաբերմունք ունեն ձեր բոլոր հարևանները։ Ինձ թվում է այն հայախառն արտահայտությունները, որ ձեր հասցեին հնչեցին, նվեր որևէ մեկին չէին ուրախացնի։ Գործ տվող, շար անող, երկու բառով ընդամենը ցիտեմ այն ամենն, ինչ մենք լսում էինք երկուսիդ հասցեին։ Շահրամանյան, լսում ենք ձեզ։ Ես Տիկին Գոհարին հարցնեմ։ Տիկին Գոհար, մայրեք եւ բնականաբար զարգացմանը եւ դաստիարակմանը հետեւել եք եւ մասնակցել։ Ձեր տղան սիրահարված եղել է, ընկերուհիներ ունեցել է։ Ոչ, ոչ։ Նկատել եք, որ որևէ մեկով տարված լինի։ Ոչ։ Նա ինձ ասում էր, որ համալսարանը փոխի, ես ուզում եմ այնպեսի մի տեղ գնալ, որ լրիվ աղջիկներ լինեն։ Մյուս հարցը, ով է զբաղվել տղայի դաստիարակմամբ, արական սերի որևէ ներկայացուցիչ տանը։ Ոչ, միայն ես։ Միայն դուք եք զբաղվել։ Պարզել։ Հաջորդ հարցը ձեզ։ Կարող եք բացատրել շալվարի վարդ անդրավարտիկի այդ անցքը ինչ է նշանակում։ Տեղյակ չեմ, ինչ համազգեստա ցույց տվել։ Որտեվ ասենք ես տանը չեմ եղել, ինքը շատ բաներ կարա ցույց տա։ Կարմիր գույնի սպորտային համազգեստ, ինձ թվում է ձեր կյանքում կարմիր համազգեստները սպորտային այդքան շատ չեն։ Ձերներ կարմիր գույն ընդհանրապես չունեն։ Այսինքն դուք պնդում եք, որ այդ անցքերը ձեր մայրն է, հա՞, շալվարը։ Ես չգիտեմ ինչ բանը շալվարը։ Ոչ, չգիտեմ, ես չեմ տեսել ինչա ցույց տվել, որտեղ է սպարզ ասեն։ Ինչ է։ Սպարզելի ֆորմաներ ուներ, շալվարը պետքա տաներ, զմերվա երկու տակ հագնեիր։ Հա՞, լրիվի հետևները չղած։ Բա դու էիր արա թանգանոց շալվարը, տանես դու շինարարության վրա չես աշխատել, քեզ մոստերի վրա են տեսել, հիմա համարները կտամ կզանգա գիշերվա քանիսի։ Ինչ մոստերի վրա են տեսել։ Տեսելա գիշերվա ժամը 3-ին, գիշերային պարեկային ծառայության ծանոթի, ասում Տիկին Գոհար ջան, մոստի վրա է գնում գալիս է։ Իրա համարսարանի ուսանողական ընկերուհու մայր, ասում առավոտ ժամը 8-ին գալիս ենք, տեսնեմ մանա գալիս։ Լավ, արդարացի լինելու համար բոլոր հերախոսի մեջ մենք փնտրելով գտել ենք տարբեր հաղորդագրություններ, որտեղ պահանջում են գումար։ Նվերից այո։ Տարբեր հերախոսի մեջ իրա քարտը ասեմ։ Այո, բայց ի՞նչ հերախոս են դրա։ Ովքեր են, ես հարց ձեզ եմ ուղղում։ Այդ ի՞նչ հերախոսա համարներ են, որոնցից գումարներ են պահանջում։ Գումար ուզող ինձանից գուզի, ոչ թե իրանից, ասենք իրա հետ ու սաբշենների դից ի՞նչ կապ ունեն։ Այդ համար առաջ քո մոտ է, իմ հերախոսի համար։ Հա, մի 4 տարի առաջ իմ մոտ է։ 4 չէ, նախքան բանակ գնալը, որ դու ես։ Բայց հիմա դու ես օգտագործում, դու ես կարաս։ Եկ համարը, բայց համարն էլ մեջն է, ես իսկ թույլ կտամ այդ համարով։ Բայց եթե ես չեմ օգտագործում քո համարն է, ես որտեղից իմանամ։ Դա դու էիր առաջ օգտագործում։ Առաջ 4 տարի առաջ։ 3 տարի առաջ։ Ինչ անունով են գրում, հենց իր անունով են գրում։ Նա գումարա էլի ուզում, նարաննան գումարա ուզում էլի։ Չէ, իրեն որ դիմում են SMS-ներով։ Տարբեր տարօրինակ անուններով ֆիքսված մարդիկ։ Անունները նույնն են, թե չէ, իրեն դիմում են իր իսկական անունով այդ SMS-ներով։ Որևէ մի SMS-ում անձամբ եմ տեսել, որևէ մի SMS-ում անուն նշված չէ, այսինքն նվեր բեր գումար։ Բեր գումար։ Տուրսա, բերսա։ Համար հեռախոսի։ Նվեր։ Ծածկած շուկայի հարևանությամբ պատահական մարդիկ չեն լինում։ Ինչ է իրանում այնտեղ, երբ որ մանավ, եթե չլիներ գոնե այդ հատվածը Տիկին Գոհարի ասած, ես կմտածեի, որ խոսքը չափազանցված է, բայց քանի որ նշվում է մանրամասնորեն հենց այդ վայրը պատահական վայր չէ։ Դա ասենք շատ վայրեր է նմանատիպ նշում, հիմա կարող ասեն այդտեղել եմ եղել։ Հիմա այդտեղ եղել ես, թե չէ կոնկրետ։ Ես կոնկրետ հատվածը ես ասենք դժվար եղա ասինեմ, քանի տարի առաջ կամ 2000 թվին 2000 լավ, փակ շուկան ասեղ չի, դժվար չի հիշել։ Կողքով անցած կարող ալինե, որտեղի մի ինստիտուտը ներողություն։ Համարսարանում 100 տուալետ կա։ Ներողություն, մի բան եմ համարսարանը գնամ, ինչի համար այնտեղ, հենց այդտեղ գնացել, ի՞նչ խնդիր կա։ Այսուր գնալ կարող, կողքով անցել եմ, ասեմ, համարսարանը մի քիչ այնքում է դրանից։ Համարսարանը Ամիրյան փողոցի վրա է, նա Պրոսպեկտի վրա է։ Ինչ եք դուք ուզում սեփական տղայից, եթե նա նույնիսկ ձեր պնդումներով համասերամոլ է, որը շատ հանգիստ է տանում, համասերամոլ է, որին շահագործում են։ Ինչ եք դուք այսօր ուզում, դուք ուզում եք, որպեսզի ձեր խնդրին ուշադրություն դարձնեն, այլևս ձեզ փազատեն ձեզ տղայի ներկայությունից, հավասարը կամ բութ ծեծերից, վերաբերմունքից եւ ստորացուցիչ արարքներից, որոնք կատարվում են ձեր անձի նկատմամբ։ Այո, Հրաշ ջան, ամեն օր սիստեմատիկ ծեծի է ենթարկում, ամեն օր սերակտելևիզորի ատելի ջարդի ձեռը ցենց արա 1-2 րոպե թե զանգի ոստիկանությունը կտրատել է զոնտիկը ջարդը դեր տղայի այդ պարզ է որ ասեցիք, բայց այն մասը որ ասում եք կան
հատուկ հետևում են, ես գիտեմ, ում մասին այդ խոսքը։ Գիշերային ակումբը, գնացը հետևել եմ, խոսել եմ ընտեղ մարդու հետ, դուրս է եկել, ասելա ինձ կվնասեն, բայց տիկին ջան ասելա, քանի որ երկուսից կնքել են, երկուսից երեխաներին նույն կնքահայրը, կասեմ, գալիս նստում էին համասեռամոլների սեղանին, գիշերվա 11-ից կես 12-ին, գալիս էին հատուկ մեքենաներ, սրանք կոչվում էին էլիտար, գցում էին մեքենաները, տան, տեսեք ոնց է։ Ասեք, մոտը դիգամ դերասանական մաստեր կլասների, գիտես, դա դերասանի, այսքան հորի վասներ, որդիս կարաս հորինես, Էլիտար եմ, իմ ընկերներն են էլիտար։ Այստեղ էլիտար ես, դու VIP ես։ Ընդամենը եւս մեկ դատար, որից հետո մենք այստեղ կհրավիրենք Նվերի ուսուցչուհուն, ինչպեսի նա տղա է եղել դպրոցում, ինչպես մեծացել եւ ինչ առանձնահատկություններ ունեցել։ Այս ամենը ճիշտ է, թե՞ սուտ փոքրիկ դատարից հետո։ Երկրի TV1 Talk Show-ի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք և իհարկե այստեղ եմ հրավիրում Մարգարիտա Հարությունյանին, Նվերի դպրոցական ուսուցչուհիներից մեկին։ Բարի երեկո տիկին Մարգարիտա, շնորհակալ եմ հերթական անգամ Կիսաբացի տաղավարում գտնվելու համար։ Մեր հեռուստադիտողները հավատարիմ ձեզ կհիշեն Օլգայի փոխարեն Վոլգա Բերողը թողարկումից հետո։ Նախ շնորհակալություն եւ բարի երեկո հանդիսատեսին եւ ձեզ։ Դուք եղել եք ուսուցչուհին Նվերի 5-րդ դասարանում։ Կխնդրեմ բնութագրել Նվերին ինչ տեսակ տղա էր եւ արդյոք տարօրինակություններ ունեցել է։ Ուրեմն Նվերը գերազանցիկ սովորող էր։ Նա հիանալի ասմունքում էր, իհարկե իր վարքում ուներ ագրեսիվություն և ամբարյասկամ էր իր դասընկերների նկատմամբ, դասընկերներն էլ իր նկատմամբ էին ամբարյասկամ։ Դուք քանի որ ուսուցչուհին եք եղել, շփվել եք միանշանակ նաև մոր հետ։ Այո։ Գիտեք տիկին Գոհարին, տիկին Գոհարը սա բնական վիճակ է, թե տարօրինակ վիճակն է նրա։ Ուրեմն ես տիկին Գոհարին գիտեմ որպես շատ ուրشادիր հետևողական կին, մայր, նա նրա որդին գալիս էր դպրոց մաքուր կոկիկ վիճակում, դասապատրաստ վիճակում, ուներ շատ գեղեցիկ անթերի ձեռագիր, մտքի ճկուն շարադրվածք, իհարկե էլ չեմ խոսում, որ ինքը միշտ պատրաստ էր դասերին։ Ես այդքան կարող եմ ասել, մայրը նրա նկատմամբ եղել է շատ հետևողական, շատ ուրشادիր եւ շատ-շատ մայրեր կերազեին, որպեսզի ստեղծված իրավիճակի մասին ինչ կասեք եւ ինչպես։ Ես իհարկե, ես ճիշտ ասած շատ ցնցված եմ, մենք այդքան կապի մեջ չենք եղել, ուղղակի եղել են շատ պատահական հանդիպումներ, մի անգամ հանդիպել ենք պատահականորեն եւ իմացել եմ, որ Նվերը սովորում է Երուսաղեմում, շատ եմ ուրախացել։ Ուրախացել եք, որ ձեր ամուսինը լեր ոստիկանություն տվել։ Նման բան չի եղել, դա ո՞նց ասատում։ Չեք հիշում։ Որ ռաֆեր քշում ձեր ամուսինի այդ ժամանակներ, երևի հիշեք։ Ոչ, նման բան չի։ Ինչ որ լոմով հարվածել էր, ես լավ եմ հիշում, էլի ամնեզիայով չեմ տարապում ամենայն դեպս։ Ոչ, ոչ։ Ստում եք, այ արդեն նրա ամուսնու հանդեպ ինքն էր ոստիկանություն դիմել, որ ինչ որ գնացել է իր աստուն, իր ամուսինը լոմով իրան հարվածել է։ Ուրեմն եկ գնա ոստիկանությունից շուտ իմանա այդ թղթերը վերած գրել։ Նվեր, մենք էս ընտանիքին շատ լավ ենք ճանաչում եւ նրանց պատմությունը շատ լավ գիտենք ու ոչ միայն կողքից այլ առաջին ձեռքով։ Առաջ անգամ եմ լսում Նվեր։ Չի եղել, ապսոս արխիվից թղթերը չեմ վերել։ Ինչի՞ ձեր ուսուցչուհիների վերաբերյալ արխիվ ունեք դուք տանը։ Չէ, թե ուսուցչուհիների չէ, ոստիկանության արխիվից ու լոմոսեցեց թե ոչ։ Ուրեմն մուտ ունես ոստիկանության արխիվ։ Չէ, որ կարողանա այդ թղթերը պահանջեի։ Ինձ ոգևորված ասիր արխիվից բերեմ։ Ուղղակի զարմանալի։
Ես ճիշտ ասած նվեր աշխատի ես չխոսա։ Ակնկալի եղա։ Ես աշխատեմ։ Ոչ մի զավակ իր մորը չի դիմում, իր հորը, իր մորը չի դիմում արայով նախ առաջին հերթին։ Եվ ոչ մի զավակ Դե ամենայն դեպս ծնողներ տես բանը չի ասում իրա որդու հանդեպ, դե ճիշտ հասկացեք։ Բացի դա, ոչ մի զավակ իր մոր հետ, իր հոր հետ չի խոսում հայհոյանքներով, հայհոյական բնույթի հայհոյանքներով չեմ խոսում, ես նորմալ եմ խոսում։ Բացի դա, ինչ աստիճանի կարող է սահմանի անցում լինել, որ դու կարող ես քո մորը տասել, քեզ հետ էլ ես քեզ կբռնաբարեմ եւ այլն։ Նման բան ասել է։ Այո, ձայնագրությունների մեջ իրականում նման խոսակցություններ կան։ Ես ուղղակի ապշած եմ մնացել եւ սա, չգիտեմ, զավեշտական է, սա սրբապղծություն է, համենայն դեպս ես քեզից չէի հավատում։ Ցավոք սա իրականում զավեշտ կթվար, եթե լիներ զավեշտալի։ Մարիանա, ես ձեր կլոր աչքերն ավելի մեծ եմ հիմա տեսնում։ Դա իրականում պատմությունից է։ Պատմությունից է եւ երկու տեսանկյունից էլ ես իրական եմ համարում հնչածը, եւ տղայի եւ մոր։ Եթե իսկապես մայրը ճիշտ է, իրավացի է, ուրեմն ինչու ոստիկանությունը ոչ մի քայլ չի ձեռնարկում տղայի հանդեպ, ինձ համար անհասկանալի է։ Եվ երկրորդ, եթե մայրը թիվանդ է, դու ինչու չես թիվում համապատասխան հոգեբուժական հաստատություններ նրան տեղավորելու համար։ Դիմել եմ հոգեբուժական հաստատության։ Հոգեբուժական հաստատության վարիչը ասում է, մենք իրավունք չունենք իրան բերենք, ինքը պետքա իրա ոտքով գա։ Ոչ, կաք ոստիկանության օրենքի միրոպես ներեգություն սա ի՞նչ է նշանակում։ Որ մի հոգեկան հիվանդը պիտի գնա իր ոտքով, Մարիանա Միվարյան, որ մի հոգեկան հիվանդը կգնա ասի բարև ձեզ, ես հոգեկան հիվանդ եմ, դիմավոր եք, օրենքով նա պիտի իր համաձայնության իր կամքով գնա, գույությունի օրենք։ Բայց գույությունի հարկադիր բուժում հարկադիր, եթե դրա անհրաժեշտության մասին ոստիկանության տեսուչը պարտավոր է շենքի բնակիչների անվտանգությունից դրթված հարկադիր Ախտի նկարանները դրա պատճառով էր ամբողջ շենքը վախենում է այս ընտանիքից։ Վախենում են որևէ մեկը, որևէ կապ չի ուզում նրանց հետ ունենալ։ Հարկադիրի, հարկադիր բուժման կարող են ուղարկել միայն այն դեպքում, եթե նա հասարակական վտանգ է ներկայացնում, բայց իր վտանգը միայն իր ընտանիքի մեջ է։ Ոչ մեկ իրան հարկադիր բուժման չի ուղարկելու։ Թող դիմադատան անգործունակ ճանաչի իր մորը։ Ուրեմն հետաքրքիրը նաև որ հոմոսեքսուալիստ լինելը եւ ապրել մի փոքր տան մեջ, մի փոքր շենքում, ինքն էլ Էրեբունի թաղամասում, որտեւ մեծի մասամբ կանայքել են գողական։ Ու ոչ մեկը նման արտահայտություն իր հասցեին չարեց, որ հա, ասեց ագրեսիվ, ինքը լուրջ խնդիր ունի, շատ լուրջ խնդիր ունի, փոքրեք այդ խնդրը, փորձեք այդ խնդրի առաջն առնել։ Վերլուծելով երկկողմանի եւ տիկինգոհարի եւ նվերի տարբերակները, զուտ բժշկական առումով ես կարծում եմ, որ երկուսի հետ էլ աշխատելու անհրաժեշտություն կա։ Ընդ որում առանձին, մանրակրկիտ, իրենք ինչ որ մի բան միջև վերջ չեն ասում, ինչ որ մի բան վարակույրը ետևում է ու դժվար է հիմա հասկանալ, եւ այստեղ պետք է մանրակրկիտ։ Ուշը խարշե վարակույր չէ, դա միանշանակ, դա բավականին պինդ երկաթե վարակույր է։ Այստեղ եւ երկուսն էլ բժշկական օգնության կարիք ունեն, որովհետեւ մոր խոսքում էլ էր դա ակնհայտ, ես զարմանում եմ տղայի կատարյալ սառնասրտության վրա։ Քո վարքի մեջ անադեկվատ ագրեսիա կա։ Եթե դու նկատել ես, ո՞ն ասեին այսքան բան ասեն ու ինքը ագրեսիա չի։ Խոսքը քո ծնողի մասին է։ Իշխան ունի։ Շատ մեծ։ Ծնողը ուրա պետք է ամեն ինչ ասի։ Շատ մեծ, առաջին հերթին էստեղ։ Դե բայց ինչ որ բանից, նվեր, ինչ որ բանից սկիզբ է եղել, չէ՞։ Ինչ որ բան առիթ է եղել, չէ՞, որ Ինչ որ բան, այդ ինչ որ բան իրանից ունեմ հասկան։ Իսկ ութամիս ուր էիր։ Ութամիս։ Տղաների հետ վարձով էիր մնում։ Ես քան էի կյանքս իրաց արդեն գնացել էր ուրիշ տեղ այ մնում։ Ուր էիր գնացել։ Իրականում ուր ես եղել այդ ութամիսների ընթացքում։ Իրականում 70,000 դրամանոց տուն էր վարձով փուչիկի փողոցի վրա, տղաների հետ մնում էր։ Տիկին, տղայի հետ մնալը հավանաբար ես ուսանողական տարիներին տղայի հետ եմ մնացել։ Կարող ասեք ես էլ եմ գոմի։ Հարկած իրեք հատել երեխա ունի։ Հարեգանի դուք տղային այսպես մեղադրում եք, բայց տեսնենք, որ այդպիսի ընտանիքում բաժանված չեր կարող առողջ հոգեկանով տղա մեծանալ։ Եվ եթե երեխայի մասին ենք խոսում, ավելի շատ երեխայի մասին պատասխանատու են ծնողները, այսօր իրանց պտուղն է երևում։ Այնպես որ բնականաբար երկուսի մոտ էլ կան հոգեկան բավականին լուրջ խնդիրներ, եւ այդ իրենց հարաբերությունները հենց գալիս է այդտեղից։ Այստեղ կարիք ունի եւ հետազոտման եւ բուժման, ես տղայից էլ խոսեցինք,
մի քիչ ինձ համար պարզ եղավ այդ Երուսաղեմի պատմությունը, ի՞նչ էր անում Երուսաղեմ։ Ընդք չեմ սովորը 2 տարի։ Հետո ի՞նչ եղավ, որ հետ եկար։ Անբարոյական սայթակումների համար հեռացրեցին։ Ի՞նչ եղավ, որ դուք հետ եկաք։ Ոչ մի նման բան, ուղղակի ինքը շատ թուղթը կա, այո, այո, թուղթ անբարոյ զանգեք Երուսաղեմի։ Ի՞նչ է նշված այդ թղթում հերը։ Անբարոյական սայթակումների համար։ Ի՞նչ է նշանակում անբարոյական սայթակում, առաջին անգամ եմ կյանքում լսում նման արտահայտություն։ Վրեժ, դուք ամեն ինչ գիտեք, ինչ է նշանակում անբարոյական սայթակում։ Դա նոր տերմին է սոքսեքսոլոգիայում։ Դա մի քիչ չափազանցված տերմին է, մեղմ ասած, որովհետև ճեմարանից հեռացնելիս նման եզրակացություն չեն տալիս որպես կանոն, հեռացնում են անկարգապահության համար, եթե հեռացնում են, բայց նմանատիպ ձևակերպում ես ճիշտ ասած առաջին անգամ եմ լսում։ Մասնագետը հարց հղել է ձեզ, ինչի է, ինչ եղավ, ընդհատվեց ձեր ուսումը։ Չէ, շատեր հետ եկան, մի քիչ իրավիճակ են այդտեղ։ Հա, իրավիճակը սրվեց, համար այդ գնացած խումբը հետ եկա, որոնց մեջ նաև ես էի։ Էդ չի գալիս, մի քանի հոգի կարող են հետ ուղարկել։ Չէ, ընդհանուր խումբ է այդտեղ, նույն կաթողիկոսանցել ուղարկեցին այդտեղ, որ պետքա հետ գային։ Տիկինգո, ես կասեմ, այ կոնկրետ այս հարցում եւ շատ հարցերում ձեր վառ երևակայության արդյունքը երևում է։ Տեսաձայնագրություն իր տղայի վերաբերյալ, որով որ շանտաժ են ենթարկում, դրա համար նա զբաղվում է։ Ասեմ, որ անցյալ տարի կային դեպքեր, որ այո, նմանատիպ նույն դրվագով կատարված, այսինքն նորից կային տեսաձայնագրություններ, որոնց շանտաժի հիման վրա, այո։ Լավ։ Ես հասկանում եմ, որ մենք այսօր ընդհանուր հայտարարի ցավոք սրտի չենք կարող գալ, եւ Արտյոմին եմ խոսք տալիս, որից հետո իմ խորին համոզմամբ այստեղ իհարկե պետքա թացը չորից մենք տարբերենք։ Ես հավատում եմ, որ կա սկանդալ, մենք լսեցինք, ես հավատում եմ, որ կա ուժի գիրառում տղայի կողմից մոր հանդեպ, բայց նաեւ գիտեմ, որ դա իմ խորին համոզմամբ մոր կողմից է հրահարված այդ ամենը։ Ես ինձ համար շատ ցավալի է, ուղղակի ես ուզում քեզ ասեմ, որ դու միջև ակաժների ծերը պրոբլեմի մեջ ես, տղա ջան, որովհետև այդպիսի խոսքեր, այդպիսի արտահայտություններ, այդպիսի ոնց ասեմ, քեզ խայտարակ են արել աշխարհով մեկ, ու դա անում է քո ամենահարազատ մարդը, դա քո մայրն է։ Նա քեզ ատում է, ես դա տեսնում եմ, դուք ատում եք ձեր որդուն, տիկին։ Դուք մուռ եք անում, այսօր նստել եք ստեղ, այդ ամեն ինչ ինչ որյա մասին պատմեք, դուք մուռ եք անում, դուք ուղղակի իրան չեք սիրում։ Դուք պետքա սթափ մտածեք եւ խայտարակ չանեք ձեր տղային, ձեր ատելությունը մի թափեք իրան։ Ինչ ատելություն, եթե ես իրեն ատեի, ես ուզում եմ այդ հանցախումբը բռնել։ Հիմա հանցախմբի հետ կապված լավ հիշացրեցիք։ Նաեւ ուզում եմ ասել նրանք, ովքեր որ տղաներ ունեն երիտասարդ, 15, 16, 17, 18 տարեկան երեխաների մոտ ըլնում այդպիսի շրջան, ես ասում եմ, նա ինչ որ ես գիտեմ, հաստատ գիտեմ, որ կան այդ տենց կներեք այդ տերմինը օգտագործեմ, շուստրի տղեկ, որ գալիս են ու սկսում են փող կտել մի քիչ ընկճված երեխեքից, փող են ուզում, վախացնում են, ծեծում են, ամեն ինչ էլ անում են։ Մենք լավ գիտենք ինչ շրջանում է այս երեխան մեծացել։ Շատ հնարավոր է SMS-ներ ստացել, որ փող են ուզը, փողնակ մեջքին մեկը կայնող ելնի այս երեխուն այդ պրոբլեմից անի, ասում են ինքը գոմիկա։ Ես չեմ Սատուրյան, ես գրել եմ ոստիկանությունում սեռական բռնություններ, քննի չասել է Տիկին Գոհարը, ասում է տղաս համասեռամ, գրել եմ սեռակ, բա ինչի գուցե այն հարցը, որը ես տալիս եմ վերջում, Տիկին Գոհար, գուցե այն հարցը, որը ես հիմա եմ տալիս, պետք էր տալ սկզբից։ Ձեր որդին ու ձեր ամուսինը, իր հայրը, դուք թույլ եք տվել, որ շփվեն իրար հետ։ Հայրը չկա, հայրը ռուսաստան։ Հայրը կա, ու իմը շփվում, ուզում աշխի։ Ամուսնա քո հետ շփվում է։ Շփվում է քո հետ։ Ուզում շփվում էլա, ինքը չի թողը նախքան այդ, ու ասենք որ խոսում է, ասում է իրա մասին չի ուզում։ Տիկին Գոհար, ես հարցը տալով ձեզ, լսացում եմ բոլոր մեր ունկնդիրներին, բոլորին մամաներին, որոնք բաժանվելուց հետո հայրերի հետ չեն թույլ տալիս, որ երեխաները տղաները շփվեն։ Ես դա ուղակի ձեզ ասում եմ։ Հաստատ դուք այն մարդն եք եղել, որը ուղակի չի թույլ տվել։ Եվ որպեսզի մենք արդյունքում մեր ունկնդիրները, որ մեր հերոստատիտողը չունենա այսպես նման դեպքեր, բաժանվելը դա ձեր անձնական գործն է եղել, երեխաները դրանից պետք է չտուժեն։ Հայրը մի կոպեկ իրանց սկյալում են, դա չի տվել։ Ներեգություն, ես հասկանում եմ, որ դուք երկար դեռ իրար մեղադրանքներ կարող եք ասել, դուք էլ ձեր անձնական հետաքննության արդյունքում դեռ բազում փաստեր ունեք, թե քանի զուգարան կա հանրային քաղաքում, քանի բեռնախցիկ կա, որտեղ է ձեր տղան եւ ում հետ կենակցել, ինչպես դուք եք պնդում։ Հա, մենք համենայն դեպս մեր երկրի, մեր հնարավորություն, մեր երկրում մեր հնարավորություններն ունենք, որն արդեն
երկար ժամանակ է գործածվում է եւ մենք ունենք մեր արդյունքները։ Ստի դետեկտոր, պալիգրաֆ սարք, որը առաջարկում եմ երկուսի տել անցնել եւ երկուսի տել ապացուցել սեփական ասացների ճշմարտությունը։ Դու պատրաստ ես ստի դետեկտորի վրա անցնել։ Պատրաստ ես։ Դուք տիկին գոհար պատրաստ եք։ Այո, պատրաստ եմ, հրաշ ջան։ Պաստորեն, մենք այստեղ դնում ենք միջակետ եւ շարունակում շուտով։ Ինչ ցույց կտա պալիգրաֆ սարքը, ով էր այս պատմության մեջ ճիշտ։ Առողջ երջանիկ եղեք։ Ես այսօր լսեցի բաներ, որ ես չէի պատկերացնում, որ մենք ապրում ենք Հայաստանում։ Պաստորեն, Հայաստանն ունի ավելի սուրբ օղմեր, քան մենք պատկերացնում ենք։ Առողջ երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։